Արցախի հանրապետության նախագահի Բելգիայի թակավորություն կատարած այցի երրորդ օրը մեկնարկեց Անտվերպենի նահանգում գտնվող Մեխելեն քաղաքից։ Քաղաքային իշխանությունների կողմից նախագահական շարասյուն ուղեկցվել է անվտանգության երաշխիքներով։ Պատվիրակությանը դիմավորել է Մեխելեն քաղաքի փոխքաղաքապետ վլամանդական խորհրդարանի անդամ Մարկ Հենդրիքսը։ Ողջունելով արցախյան պատվիրակությանը, փոխքաղաքապետը շրջայց է կազմակերպել քաղաքապետարանում, ներկայացնելով պատմական շենքի անցյալը։ Մեզ համար մեծ պատիվ է հյուրընկալել Արցախի Հանրապետության նախագահին, պետք է ամեն ինչ անել, որ Արցախը մեկուսացվածությունից դուրս գա։ Ցավալի է, որ Ադրբեջանը նման դիրքորոշում ունի, նույնիսկ մեր նկատմամբ մտցնելով մեզ սև ցուցակներ, բայց ամեն դեպքում պետք է պայքարել։ Արցախի նախագահի պատվին ընդունելությանը նաև հայ համայնքի վարչության անդամներն էին ներկա։ 82,000 բնակչություն ունեցող քաղաքում 2,000-անոթ հայ համայնք կա, որներեն լավագույնս է դրսևորում, ընդգծում են քաղաքապետարանի պատասխանատուները։ Հանդիպմանը ներկա հայերն անմիջական մտնոլորտում շրջապատեցին նախագահին ու զրույց ավալեցին Արցախին վերաբերող իրենց հուզող հարցերի շուրջ։ Մեզ համար դա շատ մեծ կարևորություն է, կախված փոխադարձ կապը Իպերգիա և Հայաստան Արցախ փոխադարձ կապի համար։ Մեխելենի քաղաքապետարանի ավանդույթների մեջ է պատվավոր հյուրերի հուշամատյանում ստորագրություն թողնելը։ Հաստափոր ալբոմում նաև Բակո Սահակյանի նկարն է արված, որի տակ դրվեց նաև նախագահի ստորագրությունը։ Իդեպ բարձրաշտյան հյուրերի ստորագրություններում նաև Բելգիայի թագավորինն էր։ Այնուհետև կողմերը փոխանակվեցին նվերներով։ Արցախյան պատվիրակությանը ողջունել է նաև Մեխելենի քաղաքապետ Բարզո Մերսին, ում հետ առանձնազրույցում կողմերը քննարկել են համագործակցության ծրագրեր։ Քաղաքապետն իր աջակցությունն է հայտնել Բակո Սահակյանին և հավաստիացրել, որ արցախյան պայքարն իրենց կողմից հարգվող պայքար է։ Բակո Սահակյանն էլ իր հերթին շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար և նշել շփումների փոխադարձ կարևորության մասին։ Քաղաքապետարանից հետո նախագահը Բելգիայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի ուղեկցությամբ գնացել է դեպի Մեխելենում հայկական խաչքար հուշարձանի մոտ, որը տեղադրվել է անցած տարի հայոց ցեղասպանության մեկդարյա տարելիցի հիշատակին։ Բակո Սահակյանը ծաղկեպսակ է տեղադրել և իր խոնարհումը բերել 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին։ Մեխելենից Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, օր ծրագրի համար։